Ցուրտ-ձմռան կանխատեսումները բնապահպան Կարինե Դանելյանին չեն զարմացնում։ Ինչպես գլոբալ տաքացումը, այնպես էլ սառնաշունչ ձմեռները նրա կարծիքով ոչ միայն ֆիզիկական, քիմիական, այլև բարոյական ազդեցության արդյունք են։ Մենք խախտում ենք տիեզերական օրենքները եւ հասկանալի է, որ տիեզերքը պետք է պատասխանի։ Բոլոր կրոններում կան 10 պատվիրանները այս կամ այն կերպով։ Արդյոք մարդկությունը հետևում է այդ պատվիրանների։ Մեր բոլոր քայլերը հակառակողությամբ են գնում։ Եթե մենք կարողացանք խուսափել այնպիսի բնակլիմայական աղետներից, ինչպիսիք տեղի ունեցան Եվրոպայում, Ռուսաստանում, Չինաստանում, դա դեռ չի նշանակում, որ միշտ այդպես է լինելու։ Անտառների կանաչ տարածքների կորուստը ի վերջո բերում են անապատացման, իսկ անապատին ավելի բնորոշ է ցերեկվա և գիշերվա, ամռան և ձմռան ջերմաստիճանների կտրուկ տարբերությունը, որը մասնագետների գնահատմամբ դեռ կաճի։ Կարող է ձմեռվա ընթացքում միանգամից ջերմաշյանը խիստ բարձրանա, հետո միանգամից անկում լինի։ Կարող է մի քանի շաբաթ անընդհատ ձյուն տեղա, հետո ջերմաշյանը բարձրանա, այդ բոլորը հալվի և մենք սելավներ ունենանք, ամեն ինչ հնարավոր է։ Իդեպ հոկտեմբերի 9-ին Շիրակի մարզում արդեն տեղացել է առաջին ձյունը։ Նարինե Իրիցյան, Սևակ Գրիգորյան, ԱԻՊՖ։